գնդակ է, որ խփում էին, պայթում էր, որը կպայթեր, որ այս մեջը կպայթեր, քեզ կտաներ։ Մենք դրանց ասում ենք սմերց վրագում կանեց ռաշյոտ ու էլի, կրակում ես չգիտես դու կդինաս, թե դիմացին ենք կտանում։ Բայց բարք ասում, բոլոր ժամանակներում, բոլոր ժամանակների մեջ մենք կարողացանք հաղթանակներ ամրագրել։ Հիմա պետությունը, որ ունի բոլոր հնարավորությունները, սկսած ֆինանսական, մաֆիոզնի, ալիգարխնի, օֆշորային, թող գումարները համատեղի և պետությունը այնպիսի մի ռազմական կարգավիճակի բերի, որ ամբողջ աշխարհը որպես ռազմական պոտենցիալ հաշվի նստի այս փոքրիկ տերության մեջ։ Դա դժվար բան չի այն դեպքում, երբ գործունեությունը ծավալում է պետությունը։ Երբ ծավալում է անհատը, նրա գլխին կարկուտ կհեղա, բայց պետության գլխին չի եղա, իր բոլոր միջպետական հարաբերություններով։ Դրա համար փառք ասում, ապրիլյան դեպքերը շատ բան ցույց տվեցին, ցույց տվեցին առ այն, որ անգամ մեր թողած ձեռքին ամտերքը չկիրառվեց, բանակ ստեղծելուց, բանակից դուրս գալուց առաջ, մենք ինչ էինք թողել հայոց բանակին, պատերազմի դաշտից հետո։ Հիմա գոնե մարդիկ թաքու բեր դուրս են գալիս արդեն պետական, ռազմական, հրամանատարական կազմից, չի ասվում, պատժում ենք ապրիլյան դեպքերի համար, այս կամ այն եղանակներով, այս կամ այն ստուգումներով մարդկանց մեկուսացնում են, բայց ինչքան կմեկուսացնեն, դա արդեն իրենց խաչն է, իրենք են զորավոր արել, իսկ այդ խաչը իրենք պետք է հակառակ դնեն։